տեղաբուժության ժամանակակից մոտեցումները, նորարարություն եւ լավագույն փորձ խորագրով գիտաժողովը մեկ հարկի ներքո էր համախմբել ոլորտի մասնագետներին, ինչպես Հայաստանից, այնպես էլ աշխարհի տարբեր անկյուններից։ Վահե Մելիքսեթյան կրթաբժշկական հիմնադրամը ազգային բժշկական պալատի եւ հայ-ամերիկյան դեղագետների ասոցիացիայի հետ միասին նախաձեռնել են այս գիտաժողովը, որը նախատեսված է առաջին հերթին ընտանեկան բժիշկների, թերապևտների ու դեղագետների համար։ Թեման շատ ակտուալ է, դեղաբուժությանն է վերաբերվում։ Ունենք բանախոսներ ինչպես Հայաստանից, հայտնի մասնագետներ, փորձառու, այնպես էլ Միացյալ Նահանգներից, Ավստրալիայից, Շվեդիայից, կլինիկական դեղագետները շատ կարևոր դեր ունեն, իսկ մեր մոտ Հայաստանում ցավոք այս մասնագիտությունը թերագնահատված է, ու մեր հիմնադրամը իր վրա առաքելություն է վերցրել այդ կարծրատիպերը կոտրելու մասով։ Եվ ես վստահ եմ, որ մենք հաջողելու ենք, որովհետև կլինիկական դեղագետները այն մասնագետներն են, ովքեր կարողանում են արդյունավետ բուժում ապահովել, արդյունավետ ոչ միայն բուժառուի համար, այլ նաև ծախսային մասով, ինչը բնականաբար շատ-շատ կարևոր է եւ հիվանդանոցների եւ պետական առողջապահական համակարգի համար ընդհանրապես։ 2020 թվականին կյանքը հայրենիքին նվիրած կլինիկական դեղագետ գիտնական Վահե Մելիքսեթյանի անունը կրող հիմնադրամը նպատակ ունի շարունակել նրա գործը։ 2021 թվականից գործող հիմնադրամը ստանձնել է կարևոր առաքելություն՝ զարգացնել դեղագիտությունը Հայաստանում, նպաստել դեղագիտության որպես գիտության առանձին ճյուղի ադապտացմանը, ապահովել ապագա կլինիկական դեղագետ ուսանողների կրթության ֆինանսավորումը, վերապատրաստումը եւ ոչ միայն։ Հրավիրված գիտաժողովը այս ուղությամբ արվող քայլերից մեկն է եւ ոչ վերջինը։ Այս խորագիրը ծագել է շատ երկար ժամանակ առաջ։ Մենք շատ ենք ցանկանում Հայաստանում կլինիկական դեղագիտությունը զարգացնել, ինչքան հնարավոր է արագ եւ նաեւ միացյալ ուժերով եւ diaspora, այսինքն համայնքի շնորհիվ եւ նաեւ տեղի բժշկական եւ դեղագիտական համայնքի օգնությամբ, եւ այսօր շատ ուրախ ենք, որ բժիշկներ եւ դեղագետներ միասին են հավաքվել այս միջոցառմանը, եւ Ամերիկայից եւ Ավստրալիայից եւ նաեւ տեղի մասնագետներ, եւ միասին են անում այս գործը։ Հուսով եմ, որ սա ոչ միայն առաջինը չի, այլ նաեւ ունի մեծ շարունակություն եւ նաեւ ազդեցություն կլինիկական դեղագիտությունը Հայաստանում ոչ միայն զարգացնելու, այլ նաեւ իրապես գիրառելու բժշկական պրակտիկայի մեջ։ Գիտաժողովը նպատակ ունի տեղեկատվություն տրամադրել առողջապահական ոլորտի վերջին զարգացումների, տեղաբուժման նոր կլինիկական տվյալների, ինչպես նաև ամբուլատոր պայմաններում բուժվող քրոնիկ հիվանդություններ ունեցող բուժառուների խնամքի փորձի մասին։ Զարգացած երկրների լավագույն փորձը Հայաստանում ներդնելու նպատակով է, որ գիտաժողովին մասնակցում էին խոսնակներ ԱՄՆ-ից, Ավստրալիայից, Շվեդիայից։ Ինձ համար շատ կարևոր է դարբեր երկրներեն տեղակետներ, նամանավանդ հայ ասկությամբ հայ տեղակետներ, կան Հայաստան, եւ իրենց փորձառությունը փերել հայրենիքին, որովհետեւ շատ ոլորտներ կան, որոնք փարելավելու կարիք ունին Հայաստանի մեջ, եւ որովհետեւ աշխարհասփյուռ հայությունը դարբեր երկրներում մեջ, նամանավանդ Ամերիկայի, Ավստրալիայի, Եվրոպայի երկրներում մեջ, շատ բան ունի ներկայացնելու մեր հայրենիքին։ Clinical pharmacy-ն Հայաստանի մեջ սկզբնական շրջանի մեջ է։ Դժբախտաբար մի անթե համասարան են ներս կտասավանդվի, սակայն երբ որ կորզնական կետնի վրա երթանք տեղադրելու մեջ, clinical pharmacy-ն գրեթե կոյություն չունի։ Այդօր համար մեր բոլոր նպատակն է, որ համասարանի մեջ տասավանդված այդ նյութերը clinical pharmacy վերապերյալ արնենք եւ կորզնականացնենք տեղանուներում մեջ։ Ազգային բժշկական պալատը, որ միավորում է մի քանի հազար բուժաշխատողների Հայաստանի տարբեր բուժհաստատություններից, եւ հայ-ամերիկյան դեղագետների ասոցիացիան, որում համախմբվել են հայկական արմատներով բազմաթիվ դեղագետներ, Վահե Մելիքսեթյան հիմնադրամի հետ միասին կազմակերպել են այս գիտաժողովը, նպատակ ունենալով ստեղծել հարթակ, որտեղ ոլորտի լավագույն մասնագետները կկիսվեն իրենց փորձով, կքննարկեն դեղագիտության վերջին զարգացումները ու այն բացերը, որոնք առկա են Հայաստանում։ Խոսում եմ շնորհակալություն հայտնել մեր գիտաժողովը կազմակերպող բոլոր ընկերություններին եւ անհատներին։ Ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել բոլոր մասնակիցներին։ Անկեղծորեն պիտի ասեմ, որ մեր գիտաժողովի իվենթը բացելուց հետո 2 օրերի ընթացքում
բոլոր գրանցումները կատարված էին ու մենք ստիպված էինք փակել գրանցումները, որովհետև մեր 120 հոգու համար էր նախատեսված եւ շատ արագ տեղերը, այսպես ասած, լրացվեցին։ Հիմնադրամի տնօրեն Սարգիս Մելիքսեթյանի խոսքով սա վստահաբար վերջին գիտաժողովը չէ, հաշվի առնելով մասնակիցների ու հետաքրքրվողների մեծ ակտիվությունը։